ՄԱԿ-ի զարգացման ծրագիրը, Համաշխարհային բանկը եւ Հայաստանի քաղաքաշինության կոմիտեն ներկայացնում են կանաչ էներգիայի նոր ձեռնարկներ՝ խթանելու մեր երկրում էներգոարդյունավետ եւ կլիմային դիմակայուն շինարարությունը։ Նաթիա Նացվիշվիլիի խոսքով՝ էներգոարդյունավետությունը Հայաստանի ռազմավարական առաջնահերթություններից է եւ այդ ուղղությամբ ՄԱԶԾ-ն արդեն մի քանի տարի գործակցում է Հայաստանի կառավարության հետ։ In the area of energy efficiency, Էներգոարդյունավետությունը շինարարության մեջ առանցքային է, քանի որ կառուցվող շենքերը լինում են կամ շատ խնայող, կամ շատ էներգատար։ Մեր նպատակն է Հայաստանում խթանել էներգիախնայող շինարարությունը։ Այսօր ներկայացնում ենք մասնավոր հատվածի, կառավարության եւ քաղաքացիների համար մշակված կոնկրետ ու գործնական լուծումներ շինարարության արդյունավետությունը բարձրացնելու նպատակով։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի ֆինանսավորումը հիմնականում դա կլիմայի կանաչ հիմնադրամն է, Green Climate Fund-ը, 20 միլիոն դոլարի դրամաշնորհային ծրագիր է, որը ավարտվելու է մյուս տարվա հունիսին։ Կանաչ շենքերի եւ շենքերի ջերմամեկուսացման տեխնիկական լուծումների ձեռնարկներն ու ջերմամեկուսիչ նյութերի տվյալների շտեմարանը գործնական փաստային ուղեցույցներ են ճարտարապետների, ինժեներների, շինարարների եւ բնակիչների համար։ Դրանք կնպաստեն էներգոարդյունավետ նախագծմանը, շենքերի ջերմամեկուսացման բարելավմանը, բնապահպանական առումով պատասխանատու շինարարական մոտեցումների ներդրմանը Հայաստանում։ Նախագծման կանաչ շինարարության հարցը կարևոր հարց է, որը պետք է հաշվի առնել Հայաստանի շինարարության մեջ։ Եվ ես ասեմ, որ Հայաստանում կան կանաչ շինարարության օրինակներ, ունենք սերտիֆիկացված շենքեր, որոնք որ, ինչպես ցույց է տալի փորձը, եւ հասարակական եւ ուսումնական կառույցներում իրանց տալիս է առավելություն։ Նոր հրատարակված ձեռնարկները կծառայեն որպես երկարաժամկետ գործիքներ պետական մարմինների, նախագծողների, կառուցապատողների եւ ակադեմիական շրջանակների համար, նպաստելով Հայաստանում առավել դիմակայուն ենթակառուցվածքների ձևավորմանը։ Ձեռնարկները հաստատվել են Քաղաքաշինության կոմիտեի նախագահի հրամանով, սակայն դրանք նորմատիվ ուժ չունեն, խորհրդատվական նյութեր են եւ ներկայացված դրույթների կատարումը պարտադիր չէ։ Մենք ինքներս լինելով նաև պատվիրատու պետական ծրագրերի, բոլոր մեր նախագծերում բնականաբար կկիրառենք այն լուծումները, որոնք ներկայացված են այս ձեռնարկում եւ ուղեցույցում։ Հուսով ենք, որ ունենանք շատ ավելի մաքուր, ավելի կանաչ քաղաքաշինություն այս ձեռնարկները հրապարակելուց հետո։ Կանաչ քաղաքաշինությանը եւ ջերմամեկուսացման ժամանակակից տեխնիկական լուծումներին նվիրված այս ձեռնարկները ներկայացված են Քաղաքաշինության կոմիտեի պաշտոնական կայքէջում։ Ծաղկանուշ Միրզոյան, Էդգար Դավթյան, Լուրեր։